Խաղաղություն ձեզ սիրելի քույրեր եղբայրներ, Աստծո անունը փառավորենք, նա հրաշալի է, նա մեզի փրկություն է պատրաստել եւ այն փրկությունը իր որդու մեջ է։ Եթե մենք որդուն ընդունենք որպես մեր Տերն ու Փրկիչ, որ մեզի համար անուշահոտ է պատարակ եղավ Գողգոթայի խաչի վրա եւ ապրենք աստվածպաշտության մեջ, դավանելով Հիսուս Քրիստոսի անունը եւ ապրենք ճշմարտության ճանապարհների մեջ Քրիստոս Հիսուսով, Սուրբ Հոգու ձեռքով, մենք կունենանք հավիտենական փրկություն։ Մենք շատերի հետ ենք զրուցել, որ շատերը պատճառաբանություն անելով իհարկե մեզի եղել է նույն հավատքը, որ կույրության մեջ մենք պատերն ու թփերն ենք համբյուրել, պատճել, եկեղեցի գնալուց կամ մտել ենք դեմքով դուրս ենք եկել հետևանց, դրանք բոլորը ծիսակատարություններ են, բայց դրանք փրկության պատճառ չեն կարող հանդիսանալ կամ մոմ վարելը, ինչքան է ուզում ես դու ողորմություն հրամոն վարե, աղքատներին ունեցվածքը տուր, բայց եթե քո սիրտը Աստծո առաջ բացած չէ, քեզի հույս մը չկա փրկության։ Եվ շատերն էլ դիտավորյալ մեղանջում են, բարկացել են Աստծո վրա։ Աստված ոչ մի բան չի արել, նրանք իրենց մեղքի ցանած արդյունքն են կրում։ Աստված սեր է եւ նրա մեջ որևէ խավար չկա։ Հոբի 35:6-ում գրված է. եթե դու մեղ գործես, անոր դեմ ինչ ըրած կլաս, եթե դու արտար ես, անոր ինչ կարող ես տալ եւ անիկա քո ձեռքեդ ինչ է պահանջելու։ Սիրելիներ, թե մենք արտարության մեջ ապրենք, թե մենք մեղքի եւ անօրինության մեջ հարատևենք, Աստծուն ոչ կարող ենք վնասել, ոչ կարող ենք օգուտ տալ։ Շատերը մտածում են, որ մենք մեր հողածին վիճակով կարող ենք Աստծուն ինչ-որ բան լավություն անել։ Ոչ։ Այդ մտքերը թող ձեզի չխաբեն, որովհետև հավիտենական կյանքը, որ Աստված պատրաստել է յուրաքանչյուրիս համար, սիրելով մեզ է պատրաստել, ոչ թե մեր գործերին նայելով իր նախասահմանության համեմատ։ Փառավորվի Տիրոջ անունը։ Երկրորդ օրինաց 30-րդ գլուխ 15-19 խոսքերում գրված է. այսօր քո առջև դնում եմ երկու ճանապարհ։ Սա Աստծո առաջարկն է։ Ով որ գուզե հավիտենական կյանք գնալ, նա պետք է համաձայնվի։ Իրեն փրկության համար է, յուրաքանչյուրիս, որ մենք այդ ժամանակին ընդունեցինք եւ մշակվում ենք Աստծո Սուրբ Հոգով եւ պատրաստվում ենք Քրիստոսի կալուստին, Սուրբ Հոգու ձեռքով անբիծ անարատ կանգնելու Քրիստոսի առաջ։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Ամեն բանից առաջ ասենք փառք Աստծո, մեծարենք նրա անունը, նա սքանչելի է, նա հազոր է, նա սեր է, նա թագավոր է, տեսանելիների եւ անտեսանելիների արկան է, եւ նրա մոտ անհնարին բան չկա։ Սիրելիներ, մեզի յուրաքանչյուրիս, այսինքն հավատացյալներուս, գերագույն ընտրություն կա կատարելու, որ մենք պետք է համաձայնվենք Աստծո կամքին։ Այդ գերագույն ընտրությունը յուրաքանչյուրիս տրված է մեկ եւ եզակի անգամ։
Չմտածեք թե տրված է շատ անգամ, մեկ եւ եզակի անգամ, եթե դու այո ես ասում, թույլատրում ես Աստծո Սուրբ Ոգին քո մեջ գործի եւ կառուցի ոչնչությունից հրաշալի անոթ Աստծո համար։ Հիմա Ղուկասու ավետարան առաջի գլուխ 78-79 խոսք։ Ծագող Արայկակը վերևեն մեզի այցելություն եկավ։ Խավարի ու մավան մեջ նստողներին լույս տալու։ Եվ մեր շավիղները իր ճանապարհների մեջ շտկելու։ Լուսավորեց Աստված, որ մեր շավիղներին, այսինքն քայլերին լուսավորություն լինի, որ եթե մարդը հոգևորապես կույր է եւ քայլում է, քարե պիտի հանդիպի, փուշե պիտի հանդիպի, փոսե պիտի հանդիպի, պիտի գնի, պիտի կոդարվի, վնաս պիտի կրե։ Բայց երբ որ Աստված լուսավորում է հոգևորապես նրա դեմ ճանապարհը կամ նրա շավիղները դեմը, նա չի որովհետև նա կտեսնի, վտանգը տեսնելով կզգուշանա։ Բայց կույն մարդը վտանգը չի տեսնում, որովհետև նրա աչքերը հոգևորապես փակված են, նա չի կարող տեսնել։ Ղուկասու ավետարան 2-րդ գլուխ 27-ից 30 խոսքերը։ Սա մեկ ծերունու համար է գրված, որ ինքը մարգարե էր, Սիմեոն անունով, նա տաճարից չէր հեռանում եւ գիշեր ցերեկ մտածում էր եւ նա ուներ հայտնություն, որ Մեսիան պիտի գա, անամպեր սպասում էր Մեսիայի գալուստին։ Երբ որ երեխան բերեցին տաճարը թլպատելու, այդ ժամանակ Սիմեոն ծերունին հայտնությամբ դիմավորեց Քրիստոս մանուկին, վերցնելով իրեն գիրկը, գոհություն հայտնեց Աստծուն, ասելով. շնորհակալ եմ Տեր, որ իմ աչքերով տեսա հրգությունը։ Փառավորվի Աստծո անունը, որ նա անամպեր սպասում էր Իսրայելի փրկությանը։ Սիրելիներ, ես կարող եմ ասել, որ եզակի մարդ էր Սիմեոնը ծերունին, որ ինքը սպասում էր, եթե ուրիշի անուն է գրված լիներ, կշեշտվեր ավետարանի մեջ, կգրվեր նրա անունը։ Այսօր մենք էլ լավագույն մարդիկ պետք է կոչվենք Աստծո կողմից, երբ որ լսում ենք նրա անունը եւ մեր միտքը էությունը կենտրոնացնում ենք աստվածպաշտության վրա, ընդունում ենք Աստծո անունը եւ մենք մշակվելով դառնում ենք երկնային Աստծո բարեկամները եւ որդիները, փառավորվի նրա անունը։ Հիմա շատերի համար մոտեցել է այդ փրկությունը, սիրելիներ։ Հիմա որ լսում եք դուք Աստծո ձայնը, ինչպես Սիմեոն ծերունին էր լսել, Աստծո ձայնը, երբ որ լսեց նա մարգարեական խոսքը, նա անամպեր սպասեց։ Մենք այսօր ոչ թե միայն մենք եղբայրներով տարբեր ազգերի, լեզուների եւ ցեղերի ինտերնետում պատգամներ կան, որ Աստված նրանց միջոցով կոչ է ուղղում յուրաքանչյուր լսողին։ Կոչը հետևյալն է. ապաշխարեք, դարձի եկեք, որպեսզի մեղքերնիդ ջնջվի։ Գործ Առաքելոց 3:19։ Ապաշխարել միտքը դարձնել կենտանի Աստծուն, մտքի սրտի փոփոխություն առ Աստված։ Դարձի գալ կնշանակի զղջալ նախապես գործած մեղքերը։ Եթե զղջում կա, ուրեմն հրաժարում է կա։ Աստված սիրելիներ, Մովսեսի ձեռքով Իսրայելը տարավ անապատ, կատու մեղր բխող երկիրը,
Սիրելիներ, այդ կատու մեղր բխող երգիրը երկրի վրա էր։ Բայց մեզի համար Աստված պատրաստել է նոր կատու մեղր բխող երգիր երկրային արքայության մեջ։ Այդ երկրավոր կյանքը երբևիցե վերջանալու էր, որ Մովսեսի եւ իրեն սերունդի եւ հետագայի համար վերջացավ, բայց մեզի համար, լսողներիս համար, ընդունողներիս եւ պաշտողներիս համար այդ կյանքը պիտի լինի հավիտյանս հավիտենից։ Ընդամենը 3 օր անցել էր, երբ որ Մովսեսը Իսրայելը հանեց անապատ, նրանք բախվեցին, կարելի ասել, մեղքին փորձության միջոցով, փորձվեցին։ Եվ այնտեղ կար, ինչպես գրված է Ելիցի 15-րդ գլուխ 22-ից 26 խոսքերում, ջուրը գտան, բայց դառն էր, այդ ջուրը տրտնջացին։ Սիրելիներ, նրանք տեսել էին բազում հրաշքներ, անպատմելի հրաշքներ, որը գրված է Ելիցի գրքում։ Դուք կարող եք կարդալ։ Մովսեսի ծնունդը 2-րդ գլխից է եւ այդպես սկսվում է նա կար ժամանակում իրեն կյանքից է պատմում եւ նա սկսում է Եգիպտոս թողնել, գնում է Մադյանի երկիրը եւ նորից էլի Աստծո հայտնությամբ վերադառնում է Եգիպտոս Իսրայել ժողովուրդը գերությունից ազատելու, որ 400 տարուց ավելի գերված էին։ Դա դեռևս սիրելիներ Աբրահամի որդի Հակոբի սերունդն էր 12 ցեղերը։ Հովսեփի ժամանակը, երբ որ եղավ նա կառավարիչ Եգիպտոսում, իրեն հայրական օջախը բերեց Գեսեմի երկիրը բնակեցավ։ Դրանից հետո, երբ որ փարավոնը փոխվեց, սկսեցին արդեն հալածել Իսրայել ժողովրդին եւ այդպես մնացին գերության մեջ 400 ավելի տարիներ։ Եվ նրանք տարապում են Իսրայել ժողովուրդը տարապում էր Եգիպտոսում եւ ասված փրկիչը մանես։ Փրկիչը դա երկրավոր, այսինքն Մովսեսի համար է խոսքը, որ Իսրայել ժողովուրդը Աստծո կամքով փրկեց Եգիպտոսից հանեց դուրս։ Նրանք հավատները կորցրեցին, բախվելով թեթև փորձությանը։ Ուրեմն այդ ջուրը շատ դառն էր եւ Իսրայել ժողովուրդը սկսեց տրտնջալ։ Մեզի բերեց իր անապատ սպանելու, ընդամենը 3 օր է անցել։ Նրանց ներսի հավատքը երևաց, որ նրանց մեջ հավատ գոյություն չունի, այդքան հրաշքները զորությունները տեսան Եգիպտոսում, բայց էլի տրտունջի եւ անօնության մեջ էին։ Նրանք փապագում էին այն, ինչ որ Եգիպտոսում է չունեն։ Մտքերից ասնում էր եւ ավելացնում են խոսքերի վրա ավելնորդություններ են խոսում։ Երբևիցե նրանք Եգիպտոսում կաթսաների մեջ միշտ չեն ունեցել։ Նրանք աղքատ են ապրել։ Բայց մտքերից ասնում էր կաթսաները, մսերը, սոխն ու սխտորը եւ այլն։ Ես հորդորում եմ ձեզ Հիսուս Քրիստոսի անունով։ Շատ հավատացյալներ կան, որ ֆիզիկապես գտնվում են եկեղեցում կամ ծառայություն են անում Աստծուն, բայց նրանց ներսը փոփոխություն չունի։ Նրանք ֆիզիկապես գտնվում են եկեղեցու մեջ կամ ֆիզիկապես ծառայում են Աստծուն, բայց նրանց ներսը Եգիպտոսն է, ծառայության լուծը, աշխարհը, ցանկությունները եւ մարմնի բոլոր ամբարտավանությունները։
Մենք յուրաքանչյուրս է պետք է, որ հրաժարվել ենք, մենք ենք ժամանակին մեղավոր եւ ամենամեղավորն ենք եղել, բայց հրաժարվել ենք։ Մենք բոլորս այդպիսին ենք, բայց լվացվեցանք, մաքրվեցանք, բայց արտարացանք Հիսուս Քրիստոսի արյունով։ Սիրելիներ, Մովսեսը մոտենալով նրանց, Աստված ասաց Մովսես, վերցր այդ փայտը, ուղղակի Իսրայելի ժողովրդի ոտքերի տակն էր, սովորական փայտ էր, ծառի տակը փայտ։ Սա գտե ջուրերին։ Փայտը գցավ ջրի մեջ եւ ջուրը իրեն համը փոխեց։ Դարավ քաղցրահամ ջուր։ Ռուսերենում ասում են պրեսնայա վադա։ Սիրելիներ, ընդամենը ոչ թե նրանք պիտի տրտնջային, հաբա ոտքերի տակից Աստծո թելադրանքով պիտի վերցնեին փայտը, եթե չտրտնջային, գցեին ջուրի մեջ, ինչպես Մովսեսն արավ։ Նույնն է պիտի անեին նրանք։ Եվ ամեն բան կվերջանար ճիշտ Աստծո սցենարով։ Բայց նրանք չարեցին այդ։ Մեզի շատ խոչընդոտներ կան, սիրելիներ, ֆիզիկական մարմինը, որովհետև մենք ֆիզիկապես ենք ապրում, որովհետև ֆիզիկական մարմնի մեջ ենք։ Բայց ֆիզիկական մարմնի մեջ պետք է ապրենք հոգևորապես։ Եթե մեկը հոգևորապես հոգևորությունը պակասում է, չի ապրում հոգևորապես, նրա համար շատ դժվարություններ կան, նա միայն երևույթին է նայում եւ ընկնում է հավատքից։ Եթե յուրաքանչյուրի միտքը կենտրոնանա Աստծոն, ասի Տեր, այս ջուրը բանի պետք չէ, խմելու չէ, խնդրում եմ մի բան արա, Աստված կասի այդ փայտը վերցրա գցե ջրի մեջ։ Բայց նրանք դա չարեցին, որովհետև նրանց սիրտը կապված չէր Աստծո հետ։ Սիրելիներ, ինչ կարևոր նշանակություն ունի սիրտը կապել Աստծո հետ։ Սա շատ կարևոր է։ Ուրեմն սիրելիներ, ես ուզում եմ կարդալ Հռոմայեցի 3-րդ գլուխ 11-ից 14 խոսքերը։ Մեկը չկա, որ հասկանա, մեկը չկա, որ Աստված փնտրե։ Ամեկը խոտորվեցան, մեկտեղ անպիտան եղան։ Լավատեսություն ընողը չկա եւ մեկ մել չկա։ Անոնց կողորտը բաց գերեզման է, իժերի թույն կա անոնց բերանին։ Սիրելիներ, եթե մարդը ծառայում է ոչ թե Աստծոն, այլ իրեն մարմնին եւ իրեն անձին ու ցանկություններին, որը Ադամից է ժառանգե եւ Սատանայի դրտումն է։ Նրա ներսը ապականությունով լեցուն է, որբիսի ապականությունից ազատվի, պետք է ընդունի Հիսուս Քրիստոսին։ Շատերը ասում են, եղբայր ջան, ֆիզիկապես մեզի ցույց տու Աստված ով է, մեզի ապացուցե ֆիզիկապես, որ մեռելները հարություն են առնելու, մենք էլ կհավատանք։ Այդպիսի հավատքը Աստված ոչ ընդունում է, ոչ էլ որ։ Այսինքն նրանք չար սրտով չար բաներ են խնդրում, նշաններ են ուզում տեսնել։ Բայց Աստված նրանց ասում է Եսայի մարգարեության 53 առաջին, ով հավատաս մեր տված լուրին։ Աստծո մոտ պայմաններ դնել պետք չէ։ Հավատում ես Աստծուն, կփրկվես, չես հավատում, կործանվես։ Ծննդոց 6-րդ գլուխ 9-րդ խոսք։ Աստված սիրելիներ, այն դարերի մեջ մեկը տեսավ Հոբ անունով, կներեք, Նոյ անունով։ Թեպետ Հոբն էլ էր այն դարերի մեջ արտար աստվածավախ մարդ։ Նոյի մեջ կար հավատք,
երկյուղածություն։ Նոյի մեջ կար աստվածապաշտության համար ձգտող Աստուն ծառայելու եւ մոտենալու կարեւորություն։ Եվ դրա համար էլ Աստված Նոյին ասաց, Նոյ, տեսնելով Նոյի նախանձախնդրություն, ասաց Նոյ, քեզի համար տաբան պատրաստ է։ Եվ այդ տաբանի շինությունը տևեց 100 տարուց ավել։ Եվ ծաղրում էին, գալիս էին, անարգում էին Նոյին, ամբողջ ունեցվածքը այդտեղ աղքատ երգիր են կապրում։ Դու քո ունեցվածքը աղքատներին չես տալիս, աղքատներին բաշխե, մեզ էլ տուր, մենք էլ ապրենք, բայց դու անիմն այդ տաբանն ես պատրաստում, այդ գիգանտ տաբանը։ Ծովն է, օվկիանոսն է, բոլորն է հեռու են։ Ես չեմ հասկանում, թե այդ նավակը ինչի համար է պետք, այդ մեծ հասկան նավը, ինչի է պետք։ Բայց եկավ ժամանակը, երբ որ արդեն ջրհեղեղը սկսվավ, այն ժամանակ հասկացան շրջապատի ժողովուրդը, որ իրենց ավելնորդ խոսքերը, ինչ որ ասում էին Նոյին, դրանք անիմաստ խոսքեր էին, եւ այն ժամանակ վազեցին տաբան, բայց Աստված արդեն փակեր էր տաբանի դուռը։ Սիրելիներ, շուտով վերջանալու է մեր դարաշրջանի ժողովրդի վերջն էլ։ Դուք եք թագելու Քրիստոսի տաբանի դուռը, բայց արդեն փակ է լինելու։ Դրա համար ձեզի խորհուրդ ենք տալիս, ընդունեք Քրիստոսին որպես Տեր ու Փրկիչ, որովհետև նա մեզի համար մարտածավ մարմին ակավ, եկավ աշխարհ, անարգանք կրեց։ Անկամ ծնունդի ժամանակ մենք տեղ չտվեցինք նորմալ նրան ծնվելու, նա ոչխարների մսուրը ծնվեց։ Անարգված մի հատ վայր, որ որևիցե մանուկ չէր ծնվել, բայց նա թագավորների թագավորներ եւ տերերի տերն էր, մենք նրան լիարժեք ձևով պատվով չընդունեցինք, անարգեցինք նրա ծնունդը։ Եվ միշտ ճանապարհներ ենք որոշում, որ նրան պատժենք եւ վերջապես միաբանվելով քահանապետի հետ գոռացինք խաչը անեք, խաչը անեք, խաչը անեք դրան եւ տարանք Գողգոթա խաչեցինք։ Այդ էր մեր մարդկության վերաբերմունքը Քրիստոսի հետ։ Դուք մտածում եք, որ դուք ազատ եք, էդի նախնիների կատարած մեղքերն է, մեր բոլորիս մեղքերն է, որովհետև այդ մեղքը բոլորս ենք ժառանգե։ Եթե մենք դարձի չգանք եւ չթողնենք մեղքի աշխարհը, եթե մենք զղջանք դարձի չգանք, չընդունենք Քրիստոսին եւ Աստծո սերը, սիրելիներ, վատ է վերջանալու մեր ընթացքը հավիտենական տանջանքների մեջ կրագով ծծումբով բոցավառ կրագը, որը սպասում է հագարագործին։ Թող Տերը փառավորվի, սիրելիներ։ Ուստի ձեզի հետ իմ ուխտս պիտի հաստատեմ, որ գրված է 18 խոսքում, Ծննդոց 6:18։ Մեր տարերում Աստված իր որդիով ուզում է իր ուխտը հաստատել։ Այսօր դու համաձայն ես սրտանց սիրտդ բացելու ասելու Տեր ջան, ես ուզում եմ իմ մեջ էլ հաստատել այդ ուխտը։ Ես էլ ուզում եմ ընդունել այդ ուխտը։ Եթե դու համաձայն ես դրան, դու պիտի ասես քո անձին. իմ անձ, ծնունդից մինչև հիմա դու ինձի պախարակել ես մեղքի եւ անօրինության մեջ ձգելով, ապականել ես ինձի, իմ հոգին։ Դու էլ բացականչի Դավիթի նման Սաղմոս 103:2-3 խոսքում գրված. Ով իմ անձս օրհնե Տերը ու անոր բոլոր բարիքները մի մոռանար, կամ բարերարությունները մի մոռանար, որ կքավե քո մեղքերը, կբժշկե քո ցավերը, կփրկե կյանքդ ապականությունից եւ կպստակե քեզ
ողորմությունով ու գտությունով, ալելույա նրան, փառք ես, Տեր ջան, շնորհակալ եմ Աստվածին, որ ինձ այդպիսի սիրտ ես տվել, որ ես իմ անձից սեմ օրն է Տերը ով իմ անձս եւ նրա բոլոր բարերարությունը մի մոռանա։ Մենք միշտ պետք է վերհիշենք, միշտ պետք է պայքարենք, մեր անձին սահմանափակենք բոլոր այն բացված չագերտները դնելով եւ նրա գործունեությունը պետք է սահմանափակենք, որպեսզի մեր անձը ենթարկվի աստվածպաշտությանը։ Նախազգուշացում, որ Աստված ուզում է զգուշացնել Եբրայեցիս 3:7-ում։ Եթե այսօր անոր ձայնը գլսեք, ասում է Սուրբ Հոգին, ձեր սրտերը մի խստացրեք բարգության ադենի ժամանակվան պես, որ ձեր հայրերը իրենց սրտերը խստացրեցին ու նրանց ոսկորները անապատում ընկան։ Մի խստացնել կնշանակե, երբ որ լսում ես Աստծո խոսքը, ականջդ փակում ես ճշմարտության համար, չես ընդունում սրտով եւ չես էլ ուզում այդ խոսքը ընդունես եւ այդ խոսքի նշանակությունը, կարեւորությունը հասկանաս։ Սաղմոս 78:7-8 Անոնց իրենց հույսը Աստծո վրա դնելով չմոռցան Աստծո գործերը, հապա անոր պատվիրանները պահելեն ու իրենց հայրերու պես կամակոր եւ ապստամբ ազմը չեղան։ Այնպիսի ազմը, որոնց սիրտը հաստատված չէր ու իրենց հոգին հավատարիմ չէր Աստծուն։ Սիրելիներ, Դավիթը ասում է, որ կային, որ հույսերը դրել են Աստծո վրա, բայց իրենց հայրերը կամակոր եւ խոտորյալ էին, որ նրանց մեջ հաստատված եւ իրենց հոգին հավատարիմ չէր Աստծուն։ 9-րդ խոսք Եփրեմի որդիները, որոնք սպառազինյալ աղեղնավորներ էին հմուտ, պատերազմի ժամանակ թողեցին եւ փախան։ Հմուտ պատերազմող մարդը խորհրդանշում է հավատքի մեջ մեկը կարող է սպառազինություն ունենա եւ ինքը աղեղնավոր լինի, այսինքն ճշտորեն առանց որևիցե վրիպման աղեղը կարող է խփել այնտեղ, որտեղ որ պետք է, բայց նման մարդիկ էլ կարող է ընկնեն, ինչպես Դեմասը թողեց հոգևորությունը եւ գնաց Թեսաղոնիկե, գնաց աշխարհ, բայց տվյալ ներկա, որ հետո վերադարձավ։ Սիրելիներ, ինչ կլիներ նրա վիճակը, եթե նա չվերադառնար։ Որովհետեւ նա եթե ճշմարտությունը, գիտությունը ընդունելուց հետո մարդը կամավոր մեղ գործելու լինի, ասք հետո չի մնում զոհը, հապա կրակի դատաստանը, որ պիտի լապե հակառակորդը, Եբրայեցիս 10:26։ Միկա 6-րդ գլուխ 4-րդ խոսք Երբ Եգիպտոսից հանեցի ու ծառայության տունից քեզի փրկեցի, քո առջևդ Մովսեսը, Ահարոնը եւ Մայրամը ղրգեցի։ Գիտեք սա ինչ է նշանակում։ Յուրաքանչյուր մարդ նախ պետք է ունենա առաջնորդ, երկրորդ Աստծո խոսք, Ահարոնը խորհրդանշում է Աստծո պատվիրանը, նա սովորեցնող էր։
Իսկ մայրամը հայտնության խոսք, մարգարեություն, եթե հոգևոր մարդը չունեցավ առաջնորդ, չունեցավ Աստծո խոսք իրեն մեջ եւ չունեցավ Աստծո հայտնությունը, նա բնաջինջ կլինի։ Դրա համար սիրելիներ, մենք միշտ փնտրենք Տիրոջ երեսը։ Մենք երբևիցե սիրելիներ չենք կորցնելու որևիցե բան, եթե Տիրոջ երեսը փնտրենք, այլ գտնելու ենք։ Օրինակ Գործ Կարագելոց 9:6 է գրված։ Սողոսը օրենքին նախանձախնդիր մեկ ազնվորություն էր։ Նա վերցնելով Դամասկոս գնալու համար թուղթ քահանապետերից գնում էր հավատացյալներին, բերում էր Ադյան, այսինքն Դադաստանի, սպանելու, բան ցկելու, տանջելու, որոնք Քրիստոսի հավատքին էին հետևում։ Մի օր ինքը գնում էր Դամասկոս, Դամասկոսի ճանապարհի վրա վայր ընկավ։ Երկնքից ձայն եկավ. Սավուղ, ինչու ինձ քալածես։ Սավուղը զգաց, որ այդ ձայնը երկնքից է, վերևից է գալիս։ Նա հասկացել էր Գամաղիելի աշակերտներ, ինչ որ երկնքից է, Աստծուց է։ Նա ասաց. Տեր, դու ով ես։ Ասաց. ես այն Քրիստոսն եմ, որին դու հալածում ես։ Ասաց. Տեր, ինչ անեմ։ Բայց նախապես Աստված Քրիստոսը ասել էր. դժվար է բռունցքով խփել խտանին, այսինքն բզին։ Չարություն ես անում դու իմ ժողովրդի հանդեպ։ Նա ասաց. Տեր, ինչ ես ուզում անեմ քեզի համար։ Ասաց. մտի Դամասկոս, քեզի կասվի։ Մտավ Դամասկոս, Աստված Անանյային ասավ հայտնությամբ, Անանյան մոտեցավ նրան, որտեղ որ գտավ Սողոսին եւ աղոտ կերավ նրա վրա եւ նրա աշկերի թեփուկները թափեց, աշկերը լուսավորվեց, որտեղ նա երբ որ ընկել էր Դամասկոսի ճանապարհին, կուրացել էր։ Եվ նա վեր կացավ եւ ծառայեց Աստծուն առանց թերությունների։ Իրեն հայացքը միշտ Աստծոն էր, Աստծո համար ինքը շատ հալածանքներ, ծեծերի արժանացավ։ Եվ նա այդ ամենը սիրով էր կատարում, Աստծո անունը փառաբերելով։ Նա շատ տանջանք կրեց։ Դրա համար սիրելիներ, ես ուզում եմ կարդալ Եբրայեցիների 13:7-ում նոր անդրադառնալ Պողոսի ճիշտ ապաշխարությանը։ Ձեր առաջնորդներին մտի գրեք, հիշեցեք, որոնք Աստծո խոսքը ձեզի խոսեցան։ Անոնց վարմունքի վախճանին նայելով անոնց հավատքին նմանեցեք։ Եվ ինքը Սողոսը դառավ Պողոս եւ այդ ժամանակից Աստծո հայտնությամբ ինքը դաստիարակվեց, դառավ կատարյալ մարդ։ Եվ Տիմոթեոսին նամակում, Տիմոթեոսին ուղված նամակում 2-րդ թղթի 3-րդ գլուխ 10-րդ խոսքում գրված է, նույնիսկ եմ կրկնում, 2-րդ Տիմոթեոս 3-րդ գլուխ 10-րդ խոսք, որ դուք ծանոթացած եք իմ վարդապետությանս, իմ վարմունքիս, դիտավորությանս, այսինքն իմ գործնեությանը, հավատքիս եւ երկայնամտությանս,
սիրոս և համբերությանս, հալածանքներիս և չարչարանքներիս Քրիստոսի համար։ Նա ուրախանում էր, որովհետև երբ որ տգարանում էր, զորանում էր, Աստծո հոգին նրա վրա հանգչած էր, փառավորվի Աստծո անունը։ Կորինթացիների եկեղեցում 2 Կորինթացի 11-րդ գլուխ 2-րդ խոսքում ասում է. Ձեզի համար աստվածային նախանձը ունիմ, որպես անարատ կույս փեսայի առաջ կանգնեցնելու։ Նա ասում էր իրեն ենթակայության տակ հանձնված հոգիներին, որ բոլոր ավագ եղբայրները նույնը հորդորում են բոլոր այդ եկեղեցու ժողովրդին, որոնք որ եկեղեցու մեջ գտնվում են եղբայր ծառայության տակ։ Ասում է ես ձեզի ամուսնացրեցի երկանիմը հետ, այսինքն փեսայի հետ, մաքուր կույսիմը պես, միայն թե կվախնամ։ Շատ հետաքրքիր է, ինչից էր վախենում առաքյալը, ինչպես Եվային օծը խաբեց, այնպես էլ ձեր մտքերը ապագանին Քրիստոսի վրա եղած միամտությունով ձեր մտքերը, այսինքն միտքը ապագանում է հավատքը, Քրիստոսի վրա եղած հավատքը։ Ձեր մտքերին տեղ մի տնեք, մի գերվեք, սիրելի քույրեր եղբայրներ։ Ինչ է պետք սրա համար։ Եբրայեցիս 2:1 Երբ որ դուք անոր ուշադրություն եք դարձնում, ասորոմար պետք է ավելի ուշադրություն դարձնել ձեր լսած բաների վրա, ինչ որ լսում եք, ինչ որ կարդում եք, ինչ որ ձեզի ասում են։ Պետք է ավելի ուշադրություն դարձնեք, որպեսզի չպագասիք։ Սիրելիներ, դա դրանից է, որ մարդը պագաս է միշտ, գալիս է եկեղեցի պագաս կնում է։ Ես օրինակ եմ ցույց տալիս։ Մեկը գրիչը ձեռքը գրիչ է խաղում։ Միտքը գրիչն է, թափառում է, վերջապես։ Մեկը հեռախոսի վրա SMS-ներ է գրում։ Մեկին զանգ է գալիս, դուրս է գալիս, որպեսզի զանգին պատասխանե։ Մեկը նայում է կողքերը, թե ովքեր են աղոթում, ովքեր են լսում, ովքեր են երգում։ Մի քանիները հավաքված բամբասում են։ Մի քանիներն էլ երիտասարդներ կամ աղջիկներ եւ տղաներ նայում են միմյանց։ Սիրելիներ, ինչի է նման այդ պաշտամունքը։ Եթե դու եկել ես պաշտամունք Աստծուն հանդիպելու, ինչու Աստծուն չես հանդիպում, դու եկել ես ժամանցի վայր կամ եկել ես զբաղմունքի սրա, ժամանակը անցկացնելու, դրա համար միշտ պակասում են մարդիկ։ Ավելի պետք է ուշադրություն դարձնել ձեր լսած բաներին, որպեսզի չպակսիք, ամեն, փառավորվի Աստծո անունը։ Սիրելի քույրեր եղբայրներ, Քրիստոսին ընդունեք ամբողջությամբ։ Տրվել իր խոսքին, իր ողորմությանը եւ իր փրկությանը, որը մեզի կյանք է տալու։ Սատանայի իշխանությունից հետ տարեք։ Բոլոր մտքերից, բոլոր կապվածություններից, բոլոր կախվածություններից, որպեսզի կարողանաք ձեր ուշադրությունը բևեռել Աստծո խոսքին։ Կտրել ձեր բոլոր երկրավոր մտքերը,
դեմ դնել։ Հակառակորդի կամքին հակառակվել, չթույլատրել, որպեսզի ձեր մտքի մեջ բուն դնի։ Ժողովուրդ 12:14 Որովհետև Աստված ամեն գործ, ամեն ծածուկ բաների հետ մեկտեղ թե բարին և թե չարը պահանջելու է, պատասխան ենք տալու։ Եվ դատաստանի պիտի բերե, որ պատասխան տանք։ Շատերը կարծում են, թե իրենք խելացի մարդ են, հոգևոր մարդկանց համար է խոսքը։ Սիրելիներ, Առագազ 14:8-ում գրված է. խելացի մարդու իմաստությունը իր ճամփան ճանճնարն է։ Եթե մեկը ասում է, թե ես խելացի եմ, իր ճամփան պիտի ճանճնա, արդյոք ճիշտ ճանապարհի մեջ է քայլում, թե նրա ճանապարհները խճճված են։ Խճճված գիտեք ինչի նկատի ունեմ։ Աստծո խոսքեր շաղաղված է նաև երկրավոր բաները։ Այդ երկրավոր բաները պետք է խեղդեն Աստծո խոսքը պիտի չաջի ձեր մեջ, ինչպես Տեր արագում է ասում։ Փշերի մեջ ցանված սերմերը, փշերը պիտի դուրս գան եւ պիտի խեղդեն, սերմը պիտի չաջի։ Աստծո խոսքը պիտի չաջի։ Որովհետև սիրելիներ, Ժողովուրդ 4:13-ում գրված է. աղեք է, աղքատ ու իմաստուն տղա, քանց թե ծեր ու անմիտ թագավոր։ Աղքատ ու իմաստուն տղա։ Նա հոգևորապես աղքատ է, դիմում է Աստծուն, Աստծո իմաստությանը, որ իմաստությունը ստանում է Աստծուց, քանց թե անմիտ եւ հասունացած իրեն կարծող, հարուստ, մեղքով բեռնավորված մարդ։ Ես նորից եմ կրկնում։ Աղեք է աղքատ եւ իմաստուն տղա, քանց թե ծեր ու անմիտ թագավոր։ Մատթեոս 7:24 Ով որ իմ խոսքերս կլսի եւ կկատարե, կնմանեցնեմ խելացի մարդումը, որ իր տունը լեռան վրա շինեց, աբարաժի վրա։ Որովհետև նա հասկանում է աբարաժի վրա շինված տունը անսասան է մնալու։ Եսայի մարգարոյության 1:16 Դրա համար ինչ է անհրաժեշտ, որ մեր տունը կառուցենք աբարաժի վրա, Քրիստոսի վրա։ Լվացվեցեք, մաքրվեցեք, ձեր բոլոր չար գործերը մեկտի երեք։ Չարություն գործերը դադրեցեք, ճշմարտություն ընել սորվեցեք։ Այսինքն պետք է լվացվել եւ մաքրվել եւ չար գործերից հրաժարվել։ Սիրելիներ, սա նշանակում է, որ մենք զգուշությամբ ենք ապրելու։ Մարդու ամբողջ կյանքը զգուշավորության վրա է։ Իհարկե հոգևորի կյանքը։ Առագազ 4:23 Ամեն զգուշություն է քուսիրդը պահե, որովհետև կյանքի ելքը դրանից է։ Ամեն զգուշություն է, այսինքն մենք ամբողջ ընթացքում առավոտը երբ որ սկսում է
բացվել, նախ պետք է մենք աղոտ կանենք, որևիցե գործ բոլորը երկրորդական է, աղոտ պետք է անենք, աղոտքից հետո պիտի հանձնվենք նրան, աղոտքի ընթացքում պետք է հանձնվենք և եթե մի քիչ 10 րոպե շուտ մենք արթնանանք, եթե գործի ենք կնում, մի քիչ ավետարան կարդանք, ինչքան որ մենք ունենք հնարավորություն, և դրանից հետո գնանք գործի, որպեսզի մեր ամբողջ օրը Աստծո օրհնության տակ անցնի։ Երբ որ գործից գալիս ենք, ձեր մտքով եղեք գործի տեղը, դուք եք կապվեք Աստծո հետ, երբ որ գալիս եք գործի տեղից, շնորհակալություն հայտնեք, որ Աստված ձեզի խաղաղության տարավ, խաղաղությանը հետ վերադարձրեց։ Երբ որ դուք հաց եք ուտում, գոհություն հայտնեք Աստծուն այդ կերակուրի համար, որովհետև աղոտ կերած հացի մեջ, եթե մեկը դիտավորյալ թույն է լծած լինի, չեք մեռնելու, վտանգ չի սպասում ձեզ, եթե աղոտած չեք, վնաս կունենաք, կյանքից կզրկվեք։ Մենք պետք է ոչ թե միայն մեր անձի համար աղոտ կանենք, որպեսզի չմեռնենք, մենք գոհացող սիրտ պետք է ունենանք Աստծուց, որ Աստված մեզի հաց է պատրաստել, փառավորենք նրա անունը, շնորհակալ ենք Տերոյս հացը տվեցին մեզի համար։ Եվ նորից ավետարան կարդանք, մտածենք Աստծո խոսքի վրա եւ այդպես մեր օրը անցնենք Աստծո հետ։ Այս մեր մնացած կյանքի ընթացքը շատ արագ են անցնելու։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ակնթարթային են անցնելու, վաղը մյուս օր այն բոլոր ծույլերը, որոնք որ ծույլության մեջ են եղել ու զրկվեցին հավիտենական կյանքից, փոշմանելու են, ձեռքերը չի ընկնելու, ես խորհուրդ եմ տալիս քեզ, սիրելի լսող հոգի, Աստծո ողորմությամբ դու ընդունիր Աստծո փրկությունը եւ ապրի աստվածպաշտության մեջ, որպեսզի երկնային կյանքը ժառանգես Հիսուս Քրիստոսի անունով է, ամեն։ Սիրելիներ, որովհետև բերանը խոսում է սրտի ավելցածից, Մատթեոս 12:34, եթե սրտի մաքրություն սիրողի շրթունքների մեջ պտուղ կա, ինչպես մենք կարդացինք, Արագած 22:11, սրտի մաքրություն սիրողների վրա շրթունք կա և թագավորը անոր բարեկամ կլա։ Այսինքն, մարդու բերանը պետք է լինի սիրտը մաքուր, եթե ինչ որ բերանը խոսում է ընթացքում, դա սրտի լցված արդեն վիճակն է, որ թափվում է եւ այդ բերանից արտահայտվում է այն ամենը։ Տիմոթեոսին Պողոս առաքյալը հորդորեց, 2 Տիմոթեոս 2:15, Ջանա անձդ ընդիր ցուցնես Աստծո առաջ, այնպիսի բանվոր մը լինելով, չամչնա Աստծո խոսքը շիտակ բացատրելու։ Մենք նախ առաջինը ջանանք Աստծո խոսքը ընդիր ցուցնել, անձը մեր կներեք, մեր անձը ընդիր ցուցնենք Աստծո առաջ, երկրորդը այնպիսի բանվոր մը լինելով, որ չամչնա Աստծո խոսքը շիտակ բացատրելու։ Անձը ընդիր ցուցնել, երկրորդը շիտակ բացատրել Աստծո խոսքը բոլոր լսող հոգիներին։ Ամեն։ Արագած 23:23,
ճշմարտությունը ծախու արեք եւ մի ծախեք։ Ճշմարտությունը մենք պետք է ծախու առնենք եւ չծախենք, որովհետեւ նմանապես իմաստությունը խրատն ու հանջարը, որովհետեւ ճշմարտությունը տալիս է փրկություն։ Ինչպես է տալիս փրկություն։ Հովանու ավետարան 8:31 Ճշմարտությունը պետք է գիտնաք եւ ճշմարտությունը ձեզի պիտի ազատի, որ ազատես փրկությանը կտանի։ Ազատում է ինչից։ Խավարի իշխանությունից։ Եթե ազատել է, ուրեմն դու ազատ ես երկինք գնալու։ Փառավորվի Աստծո անունը։ Մատթեոս ավետարան 13:44 Երկնքի արկայությունը արդի մեջ պահված գանձի նման է։ Երբ որ դու գտնում ես այդ գանձը, այսինքն այդ արդը, դու գնում ես քո բոլոր ունեցվածքը ծախում ես, որպեսզի այդ արդը գնես։ Այսինքն դու ամեն ինչից պետք է հրաժարվես, եթե քո ունեցվածքը, այսինքն մեր աբականությունն է։ Մենք ուրիշ բան չունենք, բացի աբականությունից։ Երբ որ մենք ընդունեցինք Քրիստոսին, ունեցանք գանձ հողի ամանների մեջ։ Բայց նախքան գանձը մենք ոչինչ էինք։ Երկրորդ Կորինթացիս 4:7-ում Պողոս առաքյալը ասում է. դուք այդ գանձը հողի ամանների մեջ ունիք, որպեսզի զորության առավելություն Աստուծմե լինի, ոչ թե ձեզմե։ Այսինքն մարդը պիտի հասկանա, որ ինքը ոչինչ է եւ իրեն բոլոր գործերն է ոչինչ են։ Ուղղակի այդ գանձը, այսինքն այդ մենք գին ունենք Աստծո որդի կոչվելու, այդ գանձի շնորհիվ է։ Եթե այդ գանձը քու մեջ չկա, այսինքն այդ գանձը դու չես օգտագործում, այդ գանձը քեզի օգուտ չի բերե, այդ գանձը քեզի չի պատրաստում երկնային արկայությունը տանելու։ Դու գանձ չունեցողի նման ես։ Անհանգստացիր քո վիճակիդ համար։ Շատերը Սուրբ Հոգով մգտված են, ասում են ես Աստծո որդի եմ, բայց աստվածպաշտությունից հեռու մարդիկ են։ Աննպատակ են ապրում երկրի վրա։ Հոգին կա, անգամ տրտմատել է այդ հոգին, նրանք ուրախանում են, որ Սուրբ Հոգով մգրտված են, եւ այդ ուրախությունը կարճ է տևելու։ Ես ձեզի ուղղակի խնդրում եմ, ասում եմ, հորդորում եմ, որպեսզի դու այլևս այսօրվանից տկարության մեջ չապրես, դու ասնես, քայլ անես, մոտենաս Աստծուն։ Մի թող քո վիճակը ապականության գնա, ընդունի Քրիստոսին, ազատագրվի Քրիստոսով։ Եսայի մարգարեության 48:17 Այսպես կսե Տերը, քո փրկիչը, Իսրայելի Սուրբը, ես եմ քո Տեր Աստվածը, ես քեզի օգտակար բաները կսովորեցնեմ։ Օգտակար բաները։ Սիրելիներ, քայլելու ճամփուդ մեջ քեզի կառաջնորդեմ, ասում է Աստված։ Օգտակար է դա, որպեսզի մեր քայլերը հաստատվի Աստծո խոսքի վրա, եւ մենք գիտենանք, թե մեր քայլերը ուր են տանում, ուր են գնում, այրուն թափելու են գնում, բամպասելու են գնում, չարախոսելու են գնում, կամ մեր անձի աբականության են գնում, թե Աստծուն փառավորելու են գնում։ Հասկացեք, ձեր բոլոր յուրաքանչյուր քայլերին հաշիվ պիտի տաք Աստծո առաջ կանգնելու ժամանակ։ Սաղմոս 91:4 Որովհետև եթե դու Աստծուն ես ծառայում եւ գանձը ունես քո հողի ամանների մեջ, Աստված ասում է, քեզ իմ փետուրներով պիտի ծածկեմ ու իմ թևերուս տակ պիտի ապաստանիս։
Այսինքն ոչ մի վտանգ քեզի չի սպառնալու էլ։ Եսայի մարգարեության 43 առաջի 2-րդ խոսք։ Մի վախնար, քանզի ես քեզ փրկեցի, եւ քեզ քու անունով կանչեցի։ Եթե ջուրերն ասնիս, քեզ հետ պիտի լինեմ, եթե գետերն ասնիս, պիտի չընկղմիս, եթե կրակի միջեն քայլես, պիտի չայրիս, բոցը քեզ պիտի չբռնգեցնե։ Այսինքն, եթե մենք Աստծո թևերու տակ ենք, որևիցե սպառնալի կամ ինչ որ վախ, ինչ որ կործանում, այլևս գոյություն չունի։ Գիտեք ինչ Աստված ասում է, եթե Աստվածապաշտ մարդը ապրում է իմ օրենքներով, ով որ նրա մեկ մազին կպչի, իմ աշկից բիբին է կպչում։ Պատկերացրեք, ինչ սարսափելի է տվյալ ազնվորությունը, որ Աստծուն պատասխան է տալու։ Աստված այդպես մեզի համար հոգ է տանում, պատրաստ է մեզի համար վրեժխնդիր լինելու։ Փառավորենք Աստծո անունը, նա հրաշալի է, ամեն ինչ կատարել է, որ ես ու դու մտնենք երկնքի առկայության մեջ, օրհնյալ է նրա անունը, նա հրաշալի է, նա սիրելի է։ Սաղմոս 128 առաջի 2-րդ խոսք։ Երանի այն մարդուն, որ Տիրոջ մեն կվախնա ու անոր ճանապարհների մեջ կքալե, վասն ձերքիդ աշխատանքովը պիտի ուդես։ Երանի է քեզ ու քեզ եւ լավ պիտի լինես։ Այսին Աստծո կամքի մեջ պետք է ապրես։ Երանի է քեզի ու քեզի։ Ինչ հրաշալի նախադասություն է գրված։ Աստծո կամքի մեջ ապրողների համար է ասում, սիրելիներ։ Սաղմոս 128:4 Ահա Տիրոջ մեն վախեցող մարդը այսպես պետք է օրհնվի, փառավորվի մեր Աստծո անունը։ Դրա համար մեզի պետք է սպառազինություն, սիրելիներ, որ գրված է Եփեսացի 6:10-ից, եթե կարդանք, այնտեղ ասքի հետո զորացեք Տիրոջմով եւ անոր զորության կարողությունով։ Ձեր վրա հակեք Աստծո սպառազինությունը, որ կարող ըլլաք սատանայի հնարներին դեմ դնել։ Սիրելիներ, մեզի պետք է սպառազինություն դուք կկարտակ եւ կսպառազինվեք եւ յուրաքանչյուրս այդ ճանապարհի մեջ ենք։ Նայած թե մենք բոլորս որ զենքին ենք հասած։ Որտեղ ենք հասել, ինչ սպառազինություն է մեզանից պակասում, բայց քայլում ենք դրա մեջ։ Որպեսզի հասնենք, թող Աստված զորացնե մեր հավատքը եւ մեր հույսը իրեն վրա միշտ անսասան լինի։ Մենք բռնենք Տիրոջ ճամփան։ Հիսուս ասաց, ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը, ուրիշ ճանապարհ չկա, սիրելի քույրեր, եղբայրներ։ Միայն մեր սիրելի Քրիստոսն է, որ յուրաքանչյուրիս համար Գողգոթայի խաչի վրա աղ քաշելով մեռավ, մեղավորներիս համար բարեխոսություն անելով։ Թող Տիրոջ անունը փառավորվի, մեծարվի այսօր եւ միշտ հավիտյանս ամեն